big, big thing if you leave me. But I do, do feel that I do, do will miss you much. Bravo, Tuz. Çok iyi. Gayet iyi. Dolarınız bir tane açtı. Vols. Mane. Ահա ոչ կարելի մտնել ուղակի քայլելով գալ կանգնել մեջտեղը, այսքան ծափարությունների արժանանալ։ Կասեք մեզ դրա ձևը։ Որտեղից եք դուք։ Ծնվել եմ Մոնտրեալում, ապրում եմ, սովորում եմ Երևանում։ Կանադայից եք։ Այո։ Բարև ձեզ, ես Մարե Բաղդասարյանն եմ, 17 տարեկան, ծնվել եմ Կանադայում, Մոնտրեալում։ Ես որ իմացա արդեն 2 տարի X ֆակտոր չկար բացարձակապես, ոչ մի նախագծի մասին երաժշտական չէինք լսում, չէ ընդհանրապես ոչ մի բան չկար կարելի ասել։ Հիմա ասենց ոգևորված բոլորովին պլանները փոխվեցին 360 աստիճանի։ 7 տարեկանին տեղափոխվել ենք այստեղ իհարկե ընտանիքի հայրենասիրությունից դրթված։ Կարելի ասել այնպես չդասավորվեց, որ մենք հիմա միասին ենք ընտանիքի անդամներով։ Եղբայրս իր բարձրագույն կրթությունը ստացել է Կանադայում, արդեն 2 տարի է ստեղ մնաց, վերադարձավ այնտեղ։ Ես արդեն այս տարի շրջանավարտ էի, ավարտեցի 12-րդ դասարանս, ավարտեցի Հակոբ Կոջանյանի անվան նկարչական միջնակարգ ուսումնական հաստատությունը։ Ստացվեց այնպես, որ սկզբից շատ վատ էի նկարում, իրոք շատ վատ էի նկարում, որովհետև ձեռքս հակին փակվել էր, բայց հետո կամաց-կամաց իմ լավ, շատ սիրելի դասախոս, նկարչության դասախոս ընկեր Ալիկի շնորհիվ, իր միջնորդությամբ ինքը ինձ բավականին շատ օգնեց եւ ոգեշնչեց, ստեղծել եմ էլի սիրողական պայմաններում, կարելի ասել, ավելի շատ մասնագիտական չէ, դրա համար որոշապես փորձել եմ ստեղծել նմանատիպ աշխատանքներ։ Սկզբից ընդհանրապես, կարելի ասել, հայերեն չէի խոսում, շատ դժվար էր շփումը հայերի հետ, շրջանակ ձեռք բերելը նամանավանդ այդ տարիքում ադապտացվել, ամեն ինչ աննկարագրելի դժվար էր, որովհետև միանգամից հայկական շրջանակում չեմ մեծացել ու միանգամից գալիս ես այնպիսի մի տեղ, որ մայրիկի ծննդավայրն է, ցավոք դեռ չունեմ երաժշտական ինչ-որ կրթություն, ինքնուս եմ եւ կարծում եմ այս տարվա մասնակցությունը առհասարակ մրցակցությունը բավականին ուժեղ է լինելու, որովհետև արդեն նկատելի է կողքից բոլորի այդ ակտիվ մասնակցությունները, այդ էներգիան, մի խոսքով ամեն ինչը ահագին տրամադրող է։ Մինչ X-Factor-ին մասնակցելը, Մանեն արդեն փորձեր կատարել է ներկայանալ իր կատարումներով, սոցցանցերում տեղադրելով live կատարումներ։ Համարում է, որ այն հնարավորությունը, որ տալիս է X-Factor-ը, չի կարող տալ ոչ մի երաժշտական նախագիծ։ Ես իրեն ընենց եմ դաստիարակել, որ կարևոր չի առաջին տեղին կգրավի, կարևորը, որ մասնակցի եւ կարևոր ինք հաճույք ստանում բեմից։ Մանավանդ X-Factor-ում։ Ուզում եմ, որ X-Factor-ում առաջի այդ լսումների ժամանակ կատարողականս շատ լավ լինի, ինչի համար, որովհետև արդեն որ դրա մասին մտածում եմ, շատ եմ անհանգստանում։ Շատ ահավոր լարվում եմ, չգիտեմ ինչի, ասենք այդ կատարողականի մասին մտածելով, թե վերաբերմունքի մասին մտածելով։ Ինչ վերաբերմունք։ Ժյուրի վերաբերմունքը մասնակցի մտածում եմ։ Մոնտրեալ կանադյանս թիմին երկրպագում եք ներողություն։ Ներողություն։ Մոնտրեալ կանադյանս թիմին։ Հաքի։ Հաքի։ Of course։ Այս հաքի։ Այո։ Of course, exactly։ Երկչապես։ Կանադյանները ամենաուժեղներն են։ Դե, ռուսերս էլ չեն համաձայնվի, բայց եկեք ասեք, ինչով եք դուք զբաղվել Կանադայում եւ ինչու եք հիմա Հայաստանում։ Դա ներկայացեք էլի դուք։ Մորակուլ։ Մորակուլը։ Մայրն եմ։ Մայրը շատ հաճույք։ Ընտանիքով հայրենասիրությունից դրթված տեղափոխվեցինք այստեղ։ Հայրենասիրությունից դրթված։ Կոնկերներ էստեղ են։ Այո։ Դպրոցից։ Շատ եմ քեսում։ Կանադայից կան ընկերներ։ Դպրոցից, Կանադայից։ Կանադյո ընկերներ այստեղ չեն։ Հոկեյի թիմը չի եկել։ Հա, հոկեյի թիմը եկել է այստեղ, բայց այ մարդ այնպես բան կխոսի։ Լավ, Մանե ջան։ Մի ժուրի 1-1։
Ուշադրություն մի դարձրեք։ Լավ, Մանը ջան, կատարի երգը։ Քեզ հաջողություն ենք հիմա ցանկանում։ Shadow of a lonely girl, quite so high, but I hear a whirl. Always I could take about me high, yeah, yeah. If you can catch in a catch away, start a frown on a single page, crack on a lawn, but you don't know why. Yeah, yeah, I wish I knew better day. What I know now, wish I could say. To my own advice, tell her to speak up, tell her to shout out, talk a bit louder, be prouder, tell her she's beautiful, wonderful, everything you wanna be. You gotta speak up, you gotta shout out, and know that I'm right here, right now. You could be beautiful, wonderful, everything you wanna be. Tell me your rage, start from on a single page, crack on alone, but you don't know time. Run too fast, gonna risk it all, can't be afraid to take a fall, a falling on a rolling night. New midday, what I know now, wish I could so listen to my own advice. Tell her to speak up, tell her to shout out, talk a bit louder, be prouder, tell her she's beautiful, wonderful, you wanna be. You gotta speak up, you gotta shout out, and know that I'm right here, right now. You could be beautiful, wonderful, everything you wanna be. Մերսի շատ, շնորհակալություն։ Մերսի շատ։ Գոր մտարներ սենց հյուսերով բաներով, մենք ասինք ես զամբյուղը հանելուս երիցուկներ հավաքես սենց տեղ, սունք բան։ Ինչ արեցիր մի քիչ հետով, դու ով ես, ման է, գլումը վհուզով, ես կեզ ասում եմ այո, մեծագույն այո, որ խոսքել չկան, այո։ Մերսի շատ, մերսի։ Ես առաջին անգամ եմ տեսնում Արտասվելիս Շուշանիկ Ռոբերտովնային, շնորհակալություն ձեզ լավ էմոցիաների համար և որ այդքան լավն եք և որ եկել եք հայրենասիրությունից դրծված ամբողջ ընտանիքով Հայաստան։ Միանշանակ, բրավո և այո։ Մերսի, մերսի։ Celine Dion, Bryan Adams, Avril Lavigne, Nickelback,
Annihilator, Mane, Miriam Baghdasaryan, Kanada Araç. Ayo. Oh my god. Merci Şad, wow! X Factor նախագծում վաղուց ենց բան չեղել, որ այս ենց Merci Şad. Շնորհակալություն Անե, հաջողություն քեզ. Դու կասել եք. Merci Şad. Stay tuned, guys. Մերա ես ես ճարեց ինձ որկեց Հաշուշ ծավտան Արդեն չէ ինձ պասված եմ ես չէ մի անգամի չլացես Չլացես Որ ես որ էիր դու լավ Լսում եք Շատ լավ ես շատ Երկ ինչ որ երկում եմ, դիմ համար արդեն մեծ բան է, նամանավան չեմ խոսում ժյուրի անդամների մասին, որ ես 4-ին բոլորին շատ անխտիր սիրում եմ, ու հանդիսատեսի մասին էլ խոսք չկա։ Անչափ շնորհակալ եմ բոլորից, անչափ շնորհակալ եմ Это моя мама. Мои подружки, мой друг, мой умница.